Պարոն Նիկոյան, ազգային ժողովում հիմա ընթանում են հանրային լսումներ, ավելի շատ այսօր խոսվում է ընդդիմության, միասնության մասին։ Կարծես թե Հայաստան խմբակցության ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը հայտարարեց, որ միանում է իմփիչմենտի գործընթացին։ Ես դրա համար շատ ուրախ եմ։ Ես կարծում եմ, սա միասնության սկիզբն է եւ պետք է տանել ամենօրյա աշխատանքներ, որպեսզի յուրաքանչյուրի համար, այս պրոցեսին մասնակիցների համար ամեն ինչը լինի թափանցիկ, հասկանալի եւ որոշումների ընդունմանը մասնակից։ Դրանք շատ կարեւոր բաներ են, որ պետք է լինի։ Եթե մինչեւ հիմա կար որոշակի դժգոհություն պրոցեսների ճիշտ կազմակերպման վերաբերյալ, որը որոշ առումով ես ընդունում եմ, որ դա այդպես է, ապա կարծում եմ այսօր այն պահն է, որ դա արդեն անցյալ կարող ենք համար եւ նայենք ապագային։ Իսկ ապագան, այո, բոլոր քայլերը պետք է կոորդինացված լինեն, նախօրոք պայմանավորված լինեն, հստակեցված լինի, քննարկված լինի եւ դա լինի բոլորի որոշումը։ Դա կարեւոր է։ Այսօր սկիզբն է, որովհետեւ տեսեք, ես նույն մի քիչ առաջ ասում էի, որ ընդդիմության ոչ միասնական գործողությունները այս տարի, հա, բերեց նրան, որ Նիկոլը տիրացավ փողոցին եւ սկսեց իր օրակարգը թելադրել։ Իսկ երբ ընդդիմությունն է իր օրակարգը թելադրում, ինքը փախնում պահվում է բունկերում, ինքը կամ բունկերում է, կամ փողոցի տերն է։ Միջինը իր մոտ չկա, ինքը չի կարող հանգիստ նստի եւ ղեկավարի, այդպես չի։ Ինքը կամ պետք է բունկերում լինի, կամ գրոհի լինի։ Այդպիսին է ինքը։ Պետության կառավարման մեթոդները ինքը պետք է հասցնի այն մակարդակի, ինչպես իր ուղեղն է, խառը, իսկ ինչքան խառը ինքը այնտեղ իրեն լավ է զգում։ Պարոն Նիկոյան, մենք տեսնում ենք այստեղ մեծ թվով քաղաքացիներ են հավաքվել, ինչ եք կարծում, մենք կարողանանք ժողովրդին դուրս բերել հանրային ճնշման ներքո իմփիչմենտի գործընթացը։ Սա քայլերից մեկն է։ Գիտեք ինչ, միշտ ես ասում եմ, որ անպայմանորեն պետք է քայլ անել։ Եթե քայլ չես անում, սա չես ունենում։ Եթե սա չես ունենում, հաջորդը էլի չես ունենում, ավելի մեծը, ավելի հզորը, էլի չես ունենում։ Իմփիչմենտը ինքը փողոցի հետ պետք չէ առանձնացնել, ասել սա իմփիչմենտ, սա փողոցի գեներացում։ Դրանք միմյանց օժանդակող են, դա օգնող են։ Եթե իմփիչմենտի լսումները չլինեին, փողոցը այսքան մարդ չէր հավաքվի։ Համաձայն եք։ Եթե այսքան մարդ հավաքվել, արդեն իմփիչմենտի գործընթացը ներսում եւ ընդդիմության միասնական շատ ավելի գործնական է դառնում։ Ուզում եմ ասել, սրանք զուգահեռ պրոցեսներ են։ Եթե ուզում ենք արդյունք ունենալ, ինչ որ մի բան անել։ Եթե ոչ մի բան չենք անում, արդյունք չենք ունենում, եւ Նիկոլը անում է այն, ինչ անում է, հա։ Նայենք, այսպես ասած, այն հիմար մտքեր ուներ խաղաղության խաչմերուկ, Թրամփի ուղի, Թրամփը մոռացել է, որ ինքը ուղի ունի։ Թրամփի աշխատակազմը հստակ հայտարարում է, որ Թուրքիայի հատուկ ծառայություններն են այդ ամբողջ ինֆորմացիան տվել եւ կարգավորում են այդ պրոցեսները։ Ինքը խոսում է, չգիտեմ ինչի, կան, այսինքն կերակուր է տալիս ժողովրդին, կարողանա ընտրությունը անցկացնել, խաբելով ժողովրդին ընտրությունը անցնել։ Թրամփը չի հիշում Հայաստանի մասին, Ալբանիա ասում։ Թրամփը չի հիշում, որ նման միջոցառում է եղել, ինքն է խոստանում, ինքը չի հիշում նման բան, որտեղի ինչ, բայց իրենք այնպիսի ոգևորությամբ են խաբել ժողովրդին, որ ժողովրդի մոտ ասում են, հեզա Թրամփը կգա եւ մեզ կփրկի։ Հասկանում եք, դա մեր տրագեդիան է։ Այն աստիճանի են ժողովրդին հասցրել են այն իրավիճակին, որ ամեն մի սուտը, կեղծիքը ճշմարտության փոխարեն կարող են մատուցել։ Սկզբից Եվրոպա էր վազնում, հետո վազավ Ամերիկա, այսօր եկավ վազավ Ռուսաստան, մինչև այդ Չինաստան։ Ինքը չի հասկանում, որ հաճախ դրանք հակընդդեմ կառույցներ են, թշնամաբար միմյանց նկատմամբ, մի տեղից մյուս տեղ գնալը, մի օր կճկռես էլի, ինչ է դու արդեն ճկռել ես։ Մեր պետության այս վիճակում գտնվելը հենց քո ճկռելու, այստեղից այնտեղ վազելու հետևանքներն են։ Միշտ չէ, որ դու կարող ես իրականացնել այնպիսի քաղաքականություն, որ բոլոր խաղացողներն ունես նորմալ հարաբերություններ։ Պահեր կան, որ դու չես կարող, որտեղ կբռնեն եւ որտեղ քաշեն միացից պոկեն, եթե դու կան երկու այսպես իրարից հեռացող սառցակտորների վրա ես կանգնում։ Ինքը ինչ անում է, հիմա 3-ի վրա կանգնում, 4-ի վրա ուզում կանգնի, եւ արդյունքը լինում է սա, արդյունքը լինում է սա, որ հիմա արդեն հստակ ասում է ոչ թե Թրամփի խաղաղության ուղի, այլ միջանցք։ Թրամփն է ասում, թուրքերն են ասում, ադրբեջանցիներն են ասում, Ինքը շարունակում է խնդրել, աղաչել, չէ, Թրամփի ուղի ասի խաղաղության, մինչև ընտրությունները ես անցնեմ։ Էս ընդամենը իր խնդիրը, իր ամեն ինչը այնպես անել, այնպես լավ խաբել եւ խնդրել Ադրբեջանին, Թուրքիային, որ դրա մասին չխոսեն, մինչև ինքը ընտրությունները կարողանա ժողովրդին խաբելով անցկացնել, նորից վերընտրվի։ Մնացածը ինչպես միշտ։ Հետևաբար չպետք է հասնենք մինչև ընտրություն։ Հետևաբար, գիտեք ինչպես է, ընտրությունները միշտ էլ իշխանափոխությունը լինում է ընտրության արդյունքով, հետևանքով։ Դա կլինի արտահերթ թե հերթական։ Հերթականը կա ու կա, բայց բոլորս ասում ենք, չէ, ամեն մի վայրկյան հապաղել, ամեն մի վայրկյան Նիկոլի իշխանության մնալը, դա մեր երկրի համար դժբախտություն է։ Բոլորը ասում են, չէ, բա խեք թողնում եւս մի վայրկյան մնա, 2 վայրկյան, 5 վայրկյան, ինչ հնարավոր է անել ավելի շատ, պետք է անել ավելի շուտ։ Ստացվեց, լավ, չստացվեց, հերթական ընտրությունը կա ու կա։ Հետո նույնիսկ հերթական ընտրության, եթե ոմանք ուզում են հասնել հերթական ընտրությանը, ապա այսօրվա քայլերը ուղղված են լինելու նաև նրան։ Դու հասարակության մեջ արտասում ես ազգայինը, մարդկայինը, ոգեղեն ես արտասում, հարգանք իր պետական ազգային արժեքների հանդեպ, արժանապատվություն ես դու ներշնչում նման բոլոր քայլերով, որ եթե բանը հասնի հերթական ընտրություն, ապա արժանապատիվ հայը գիտի ոնց պետք է քվեարկի։ Դրա համար պետք է այսօր դու նրան այդ կոտրված, ողնաշարը կոտրված, հիասթափված, վախվորած, թուլացած վիճակից կարողանաս բարձրացնել եւ ազգային արժանապատվության տալ նրան, եւ ինքը ուրիշ ձևի քվեարկի։